Vanits, Yev, Pukmai dem Nahorturi, Murzavechum, Rachel Shirakin, Isk Zemerain, Sanotanal, Meknarkain Kazmerinsk, Senk, Yev Hartzakman Yeryaka, Achit Kara, Junikum, Nahnakan, the Schwarze Kamo Vanisan, Naravore, Yev, Damia in Nahnakana, Yev, Kamo Hara, Iden Aveli Harazat, Dilkum, Pashpanutan, Yezrum, Handipman, Mesnem, Murzavarnerin, Yev. Zaven, Hovanisyan, Spasarkum ays handipum e, hensel e Nansium, ir karrierayin entazkum, 3-hakan khagh anskatsrel e Barcelonayi u Real-i dem, ana kich er mnus aythaker korsner, gndak ev iskapes korsnum e, bayts inchpisi pah e bas thognum aystegh Rodriguez-e, thognum e Armen Hambartsumyanin, ev batsvum e mi ankamis mrtsakts'i Tuganayini ughutyamb, kam Hovanisyan phokhantsum Tuganayini 1 metranots'ov. Ajum standard du arten e irasnum, Tuganayini phokhantsumը lavn er isk yezrapakumը Tuganayini Matusnerin aha այդ ուղությամբ էլ փոխանցում, Միրանյան, կարելի է փորձել արվածել, հիմա նույնպես կարելի է արվածել անդրադարձ եւ ձեռքով խաղեմ, պահանջում. Նոյ ֆուտբոլիստները եւ մրցավարը նշանակում է 11 մետրանոց, կարելի է արվածել Միրանյան եւ հաշիվը բացված է կենտրոնով է արվածում Արթուր Միրանյանը, Նոյի ավակը եւ առաջատարը Batsume, Hari Hashiva, Handipman, Tasna, Yerek, Hertio Pain. Artur Voskanyana, Alexander Tatevosyane, Roman Berezovskin, Astrain, Yerke, Marshak and Stabunina, Rehose, Isk, Noai, Nor Astare, Icemart Sasha Giants, Sazdars, Artur Miranyan, Yan Kamis, Nevava Kitev Kappe, Stanznat, Yev. Առաջատարի դերը միանգամից իրենով արած խաղացողը բացում է հաշիվը այնպես չէ որ նա միայն 11 մետրանոցներից է գոլեր խփում շատ-շատ գոլեր է խփում Միրանյան այս մրցաշարում Ռոդրիգեսին Ամբարծումյանի հետ պատխարկում է Ռոդրիգեսի չստացվեց բայց դու արդեն միևնույնն է արվածային 5-ը 5-ի դեմ էին գրոհում հետո արդեն դարձավ 6-ը 6-ի դեմ փոխանցում դեպի հեռավոր խոսի նշանակումից հետո Կամբոջն իրաստում անկյունայինը, ան նշանը որը ցույց տվեց, որով փոխանցումը իսկապես վերածվում է փոխանցում դեպի Ալեմաուն։ Վերջինս է դեպի կենտրոն, բայց եզրափակող չկա պատկերով այսօր։ Մեկնարկային կազմում չէ։ Եվ ընդհանրապես հայտարարում չէ։ Մովսեսյան դեպի հեռավոր անկյունն է, երկու դիրքերում էլ խաղալու փորձ ունի իր կարիերայի ընթացքում։ Հիմա կարող է վտանգավոր լինել։ Կամո Վանիսյանը արվածում է փրկում է կրկին Վիմեր Կատին։ Մոտ է այն օրը, երբ նույնպես կհատի 100 խաղի սահմանը։ Փոխանցումը աջ շատ լավ կասեցնում է գնդակը Դուարտեն կարվացի այստեղից մոտակա անկյունը եւ գոլ։ Հաշիվը հավասարվում է, Ռոդրիգեսն է դառնում գոլի հեղինակ։ Ոպես Միլկովիչն էր այնտեղ պատասխանատու Ալեքսիս Ռոդրիգեսին հսկելու համար։ Խաղից դուրս վիճակ տեսնում ենք, որ չկար հարվածի պահին։ Մալենբանան էր այս անգամ։ Դուարտը դեպի Ալվին Թերան։ Ալեմաո կարվածի այստեղից ոչ փոխանցում կատարեց, բան կաշտարացության վրա խաղարկեցին, շատ լավ էր ամեն ինչ։ Հայ ֆուտբոլիստները այս երանկյունին գծեցին, այս երանկյունին կարողացան։ Հովանես Ամբարծումյան փոխեմ խաղալու այն տարիներին, երբ դեռ բանացում էր խաղում։ Դուարտը վտանգավոր է, Տուգանային հրապարակում է Դուարտը եւ վինգերի դիրք։ Վտանգավոր է նորից։ Ռոդրիգեսն է արվածում, գնդակը դրվագում։ Դուարտեի փոխանցումը եւ սա միթե գոլ չէր։ Մրցավարը սուլում է եւ նշանակում է։ Կաունների խախտում այնտեղ Պաստորեն։ Ինչ թվաց կենտրոնն է ցույց տալու եւ նշան ցույց է տալու, որ գոլը գրանցված է, բայց նշանակել է հարցակման մեջ խախտում։ Ալվին Թերա, Կարեն Մուրադյան եւ Արմեն Համբարձումյան։ Դուարտենը գնդակով, Կոլումբացին Տուգանային հրապարակ է մտել փոխանցում կենտրոն, հեռ զիրավիճակում կորսում է գնդակը։ Արարատ Արմենիա եւ կտրուկ հակագրոհի է գնացել արդեն Նոան Ռոջերսոն։ Խաղալ Դուարտը երկու մրցակցի դեմ է գնում, աչք ոտքով փոխանցում կենտրոն եւ Կամո Հովանիսյանը չի ժամանակ է, այն կարող է շատ ավելի երկար տևել, եթե հիմնական ժամանակը ոչ ոքի ավարտվի։ Միան Շիշկովսկին դարձել է հիմնական դարպասապահը թիմի։ Կորցնում է գնդակը այստեղ Մայան եւ 2-1 է դառնում հաշիվը Դուարտը։
մոտակա անկյունն է գրավում, մրցակցի դարպասի անհակնեց այդ ընթացքում և պարզ իրավիճակում Մայայից փախցնում է գնդակը, դու արդեն ու դառնում գոլի հեղինակ, առաջին գոլի դրի կլինեն, այդուհանդերձ, ինչի այստեղ, գոլ չէր արդյոք սա, հետս հետ է վերացվող պաշարման, առաջում ճիշտ է հիմնականում կենտրոնում են իրադարձությունները զարգանում, բայց Հասերոպյանը կաշտարատության վրա խաղարկում է կամ փորձում է խաղարկել, ինչ այստեղ 11 մետրանոց է այստեղ, նշանակում է Զավեն Հովանիսյանը, ուշադրություն Սերոպյան, հարվածում է անկյունը և հաշիվը դառնում է 3-1, Հայաստանի հավաքականի նախկին ֆուտբոլիստով Վարդան Մինասյանի մարզչական շտաբում է նշեց, որ վնասվածքից ապակինվել է Սերոպյանը և տեսեք միանգամից, թե ինչ է Արթուրը շատ լավ շրջանցում է Նոնդիին, պատ է խաղարկում կարճ տարածության վրա, կարելի է հարվածային դիրք դուրս գալ, որ Զավեն Հովանիսյանի կարծիքը հարված դարպասին, որը կատարում է Պինսոնը, բայց միավորն էր վաստակելու ընթացքի ունեցել, դա Դմիտրի Գունկոն է, հարված դարպասին ալհավ, ռմբակոծում է պարզապես դարպասը և մենք վերադառնում ենք այն հարցին, որ Շիշկովսկին շարունակում է չտպավորել, հետվելու է այդ գոլի հետևից Նոան, եվս մեկ անգամ տեսնենք ինչպես այս գոլը ստեղծվեց, շատ ուժեղ հարված էր, այո, գնդակի ընթացքը փոխվեց հետագիծը, բայց միևնույն է թոփ դարպասապահները կամ ազգային հավաքական ներկայացնող դարպասապահը պարտավոր է արձագանքել, շաբան է սպասվում, օդային պայքարում Մալեբանան հաղթեց, կարող է վտանգավոր լինել, ընկնում է Ալավ, տիրաստում է անկյունայինը, բարձրից փոխանցում, պայքար գնդակի համար վտանգավոր է։